18-րդ տարին անընդմեջ մեջ Գյումրիի քաղաքային մարզադաշտն ընդունեց Շիրակի մարզի բոլորային մարզական ընտանիքներին, որոնք վիճարկելու էին 4 տարիքային խմբերում հաղթողների կոչումն ու հնարավորություն էին ստանալու մասնակցել հանրապետական փուլին։ Մրցումների նկատմամբ հետաքրքրությունը շատ մեծ էր ու Հայաստանի սպորտի նախարարության մասսայական սպորտի բաժնի պետ Սուրեն Պրազյանը կարևորեց նման ստուգատեսների դերը որպես առողջ կենսակերպի առաջնային գրավական։ Գիտեք, ստեղ օրինակ հավաքում են տարբեր ընտանիքներ, տարբեր տարիքային խմբերով, հայր, մայր, երեխա։ Այս երեխաները շփվում են երեխաների հետ, հայրերը, մայրերը շփվում են իրենց հասակակիցների հետ, ոչ միայն այստեղ օրինակ մասի մասշտաբով, այլ օրինակ հանրապետության մասշտաբով։ Մենք անցենք ասում ամբողջ հանրապետությունում, որի մասնակցում են և Լեռնային Ղարաբաղից, և մեր հանրապետության 10 մարզերի Երևան քաղաքի թիմերը։ Սուրեն Պրազյանը նշեց, որ Շիրակի մարզի ընտանիքները միշտ լավագույն կողմերով են իրենց դրսևորել լավագույն մարզական ընտանիք մրցույթի եզրափակիչ փուլերում։ Միջոցառումը ցանկացած միջոցառում ապագա ունի։ Դա կախված է մեզանից, բոլորից, կազմակերպիչներից, սպորտի բնագավառներից, մեր անհատներից, ընտանիքներից։ Եթե պահանջարկը կա, պարտադիր, ես կարծում եմ, որ օրինակ այս տարի լրանում է 15-րդ տարին այս միջոցառման։ Եվ հույսով ենք, որ ճիշտ է, կարող է որոշակի փոփոխություններ կատարենք, քանի որ նույնամանալով մի քիչ հոգնածվում է, բայց մտածում ենք տարբեր ծրագրեր, որպեսզի կապենք իրեն։ Մարզային փուլի կազմակերպիչ Շիրակի մարզի մշակույթի և սպորտի բաժնի պետ Վաչիկ Վարդանյանի համար շատ կարևոր է մարզական ընտանիքների ակտիվությունը։ Միաժամանակ տեղեկացանք, որ մրցաձևերի ցանկում կա փոփոխություն։ Մասնակիցները տարազաշրջանային փուլում լավագույն արդյունքներ ցույց տված թիմ ընտանիքներն են, որոնք բաժանվել են 4 տարեկան խմբի, տարեկան խմբերը որոշվում են ելնելով մասնակից երեխայի տարեկից։ Մրցաձևերը 6-ն են, բավականին հետաքրքիր մրցաձևեր են, որոշակի փոփոխություններ են կատարվել, օրինակ ասենք անցյալ տարվա ծրագրում կար պարանի ցկում մրցաձևը, այն փոխարինել այս տարի արդեն փոխարինվել է տենսի կնտակի նետումով, ավելացել է որոշակի դետալներ հրաձգություն վարժաձևում, մի խոսքով շատ դիդարժան, հետաքրքիր ծրագրով մրցաձևեր են։ Գյումրու քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Մեղակ Ղազարյանն էլ հանդես եկավ կոչով երիտասարդ գյումրեցի ընտանիքներին դիմեց ժամանակ ու հնարավորություն գտնել համալրելով մարզական ընտանիքների ցանկը։ Բոլոր ընտանիքներին, որը ցանկություն ունի առողջ ապրելակերպի մասնակցություն իր ներդրումն ունենալու, անպայման մասնակցեն այս մրցումներին և փորձեն դուրս գալ միջև հանրապետական փուլ։ Հանրապետական փուլում էլ ասված օրտնի։ Առայժմ մեր տարածաշրջանում անհամեմատելի են իրենց արդյունքներով գյումրեցի Ալեքսանյանների և Ախուրյանցի Գեղամյանների ընտանիքները։ Այս մրցումները ընտանիքի կայունության համար են, առողջության համար են, այս մրցումներով ընտանիքը ավելի ամուր է լինում, ու շատ լավ է, թե մի քիչ էլ երևի ֆինանսական օգնություն ենք ստանում լավ մասնակիցները, այս է ամեն ինչ։ Սամվել Աղանյան, Կարապետ, Արաքելյան, Օրագից։